Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման արդի փուլում, երբ բազմաձև և դյուրին է դարձել ինֆորմացիայի փոխանակումը, իրենից մեծ վտանգավորություն է ներկայացնում պորնոգրաֆիկական նյութեր և առարկաներ տարածելը և իրացնելը, հատկապես դեռահասների և անչափահասների շրջանում։ Պորնոգրաֆիկական նյութեր կամ առարկաներ տարածելը և իրացնելը հանդիսանում է օրենքով արգելված առարկ և առաջացնում է օրենքով նախատեսված պատասխանատվություն։ Համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 158-րդ հոդվածի 18 տարին չլրացած անձանց պորնոգրաֆիա բովանդակող գրականություն և տեսաերիզներ վաճառելը առաջացնում է տուգանքի նշանակում վաճառողի նկատմամբ 50,000 Հայաստանի Հանրապետության դրամի չափով։ Համաձայն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 263-րդ հոդվածի պորնոգրաֆիկական նյութեր կամ առարկաներ, այդ թվում տպագիր հրատարակություններ, կինոյի և տեսաֆիլմերի նյութեր, պատկերներ կամ պորնոգրաֆիկական բնույթի այլ առարկաներ տարածելը, գովազդելը, իրացնելը, ինչպես նաև այդ նպատակով պատրաստելը, եթե բացակայում են սույն օրենսգրքի 132-րդ, 132.2-րդ հոդվածներով նախատեսված հանցագործության հատկանիշները, պատժվում են տուգանքով 200,000-ից 400,000 Հայաստանի Հանրապետության դրամի չափով կամ կալանքով առավելագույնը 2 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 2 տարի ժամկետով։ Հոդվածների համադրման արդյունքում ակնառու է դառնում, որ իրացման մասով հոդվածների դիսպոզիցիաները նույնական են, ավելին մինչև 10 տարեկաններին վաճառքը ավելի մեղմ է տուգանվում, ինչը առաջացնում է օրենսդրական անհստակություն և անորոշություն կապված առարկի որակման հետ։ Այն հանդիսանում է վարչական զանցանք թե հանցանք, ինչը օրենսդրական լուրջ խնդիր է և կարիք ունի հնարույնս արագ օրենսդրական լուծման։